ռուսական տնտեսությունը ուղղակիորեն հնարավորություն ունի քայքայվել շատ կարճ ժամանակահատվածում եւ մտահոգանալ դես եղանք 1 օրում 65 միլիարդի գործի հետ կապված։ Կուզենայի իմանալ ձեր կարծիքը, թե ինչպես եք պատկերացնում այդ ինքնամեկուսացումը ուղղակիորեն, քանի որ կա պրոյեկտը, եթե մենք մտնենք Մաքսային միությունը Հայաստանի Հանրապետության վրա, ինչպես կարող է կառավարությունը չզոհացնել այդ վտանգները եւ ինչպիսի ազդեցություն կունենա տնտեսության վրա։ Եվ երկրորդ հարցս, շատ ակտիվ խոսակցություններ հիմա կան, որ ավագ դպրոցներում ոստիկաններ պետք է լինեն, նույնիսկ ձևակերպում կա դպրոցական ոստիկա։ Չեմ կարծում, որ այստեղ կա մարդ, հատկապես նաև նախկին ակավաժներ կան, որ չեն գիտակցում, թե ինչպիսի հետևանքներ կարող է դա ունենալ։ Եվ առանց որևիցե վերապահումների ոստիկանության նկատմամբ ուղղակի չի գտնում, որ այսօր դա անթույլատրելի է մեր հասարակության դպրոց մտցնել ոստիկանի ու մանկավարժական գործառույթներ տալ, հաշվի առնելով շատ-շատ խնդիրներ։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգող նախագահ, արգաժան խորհրդարան, արգելի պատգամավոր, շնորհակալ ենք հարցադրումների համար։ Երկու տարբեր հարցադրումներ հնչեցրեցիք երկու տարբեր ոլորտներից, ներկուս կարևորվեց կրթության հետ կապված հարցը, որպես այս պահին առավել արդիական, և սա է պատճառը, որ ես կզստեմ գայթակղությունս և արտաքին քաղաքական մեկնաբանությունը չեմ անի, թեպետ երևի թե ասելիք ունեմ։ Ինչ վերաբերում է այն ծրագրին, որի մասին դուք խոսեցիք, ծրագիրը իրականացվում է վերջին տարիների ընթացքում ոստիկանության հետ համատեղ, և ծրագիրը արձագանք էր ծնողական այն մտահոգություններին, ըստ որոնց տարբեր դպրոցներից այդ տարիքում հավաքվող, իրար առաջին անգամ տեսնող, հանդիպող ուսանողի աշակերտները, հատկապես տղաները, կարող են անհարքի վիճաբանությունների և կոնֆլիկտների աղբյուր դառնալ, և դրան ի պատասխան, նաև ի պատասխան այն հանգամանքի, որ դպրոցներում կարևորվում է ուսումնադաստիարակչական աշխատանքների նոր ոճը, նոր մեխանիզմների ներդրումը, մենք գնացինք այդ քայլի և իրականացնանք պիլոտային ծրագիր։ Ինչու է ծրագիրը մի քանի տարի պիլոտային, որովհետև արդյունքները համարում ենք դրական, սակայն դեռևս ամբողջական միջոցներ այդ ծրագիրը տարածելու բոլոր դպրոցների վրա չունենք։ Ասեմ ձեզ ավելին, ծրագրի հեղինակը մենք չենք, նմանատիպ փորձ կա տարբեր երկրներում, շատ հեռու չգնանք, Հարևան Վրաստանում դպրոցական այսպես կոչված ոստիկանի ինստիտուտը ներդրված է բոլոր դպրոցներում, ոչ միայն ավագ դպրոցներում, շատ ավելի մեծ լիազորություններով, որոնք իրականում մեր գնահատականներով Հայաստանում հարկի չեն և կարող են խոչընդոտել ուսումնական հաստատության ինքնավարությունը և գործունեությունը, սակայն այն արձագանքները, որ մենք ունենք այսօր ոստիկանների հետ մեջ տարվող համատեղ աշխատանքից, բացառապես դրական են և որևէ տեսակի այլ մեկնաբանությունների քննադատության չեն ենթարկվել ծնողական և մանկավարժական հանրույթների կողմից։ Այսքանը, շնորհակալ եմ։ Երրորդ խոսափող։ Մյուս հարցին էլ կուզենայի որ պատասխանի կառավարությունը, ոչ դուք, որտեղ դա ձեր կոմպետենցիայից դուրս է, սկսեմ այստեղից, որ կանոնակարգը գիտենք տրիվիալ է, բայց հարցը, որ մարդուն ուղում են, ինքը պետք է պատասխանի։ Ուրեմն կա մի ակնհայտ փաստ, եթե դուք համարում եք, որ նոր ոճի, նոր մոտեցումների մեջ մտնում է ոստիկանի դպրոց մտցնելը, այն էլ Հայաստանի պայմաններով, դա պարզապես նշանակում է կրթություն ահագին հանդիպել։ Դպրոցում պետք է ունենալ համապատասխան պատրաստական ու պատրաստվածություն անցած մանկավարժական կոլեկտիվ, որը կարողանա այդ խնդիրները լուծի։ Բոլորս գիտենք, որ խնդիրներ առաջանում է, բայց դպրոցականին դիտարկել պոտենցիալ հանցագործ, ոստիկանի ներկայությունը արդեն կարա կրթական համակարգը խաթարի, դա ակնհայտ փաստ է։ Շնորհակալություն։ Իհարկե ձեր մոտեցումները կանխավել գիտեի հարցի հետ կապված, վամոլից էլ առիթա եղել կարդալու։ Շնորհակալ եմ, պարոն Քոկոբելյան, եթե Ուկրաինայի հետ կապած այնուհանդերձ ուզում եք արձագանք լսել, ես անձամբ ուշադիր հետևում այնտեղի իրադարձությունը և կարծում եմ դեռևս շատ վաղ է որևէ բարձրաձայն գնահատական տալ։ Ինչ վերաբերում է Մաքսային միության հետ կապած տեսլականներին, վարչապետը այլ ոլորտային պատասխանատու նախարարներ քանից էս հայտարարել են այս ուղղությամբ կատարվող քայլերի մեր հետևողականության և վերահաստատումների մասին։ Ինչ վերաբերում է ոստիկաններին դպրոցում, ապա պետք է ասեմ, որ ծրագրի նպատակներից մեկն է նաև կոտրել այդ կեղծ գողական կաղապարը, կներեք, որ ոստիկանը մի անձնավորություն է, որից պետք է բոլորը վախենան, որը որ տվյալ շրջապատում, տվյալ համայնքում հանրություն կարող է բացական էմոցիաներ առաջացնել, ճիշտ հակառակը ձեզ ասեմ, բազմաթիվ տղաներ այդ դասանում սկսում են ընկերություն անել, շփվել,
այդ մարդու հետ, սկսում են այդ մարդը դառնում է իրենց համար նաև ավակ ընկեր, իսկ այսօր գիտեք, որ մենք նաև տղաների, տղամարդկանց պակաս ունենք դպրոցներում, եւ իհարկե ոստիկանի ֆունկցիան չի սահմանափակվում միայն այսպես կոչված կռիվներ կանխելը, շատ ավելի լայն ֆունկցիա է կատարում ոստիկանը։ Օրինակ, մենք ոստիկանության հետ միասին իրականացնում ենք ծրագիր, թե նրա նյութերի կանխարգելման հետ կապված տեղեկատվության ծրագիր, ավակ դպրոցներում իրականացնում ենք ծրագիր ճանապարհային երթևեկության եւ այլն։ Ոստիկանը մեզ համար, մեր երեխաների համար պետք է դառնա օրինապաշտ քաղաքացու, օրինակելի երկրի եւ օրինավոր Հայաստանի խորհրդանիշներից մեկը, եւ սա մենք դիտարկում ենք նաեւ այս քաղաքականության մեջ որպես մեզ համար կարեւոր, ոչ շատ ցծում, բայց շատ կարեւոր էական բաղադրիչ։ Շնորհակալություն։